Այն քուն սանկցիա կիրառում այդ ընդհանրապարտը։ Այսինքն չկան ընդհանրապարտային երաշխիքներ, որ սանկցիան չկիրառվի կամայական օրը։ Ես մի օրնակ բերեմ, գործող դատական օրենսգիրքը եւ քաղաքական դատավարության օրենսգիրքը նշում է, որ դատական սանկցիա կարող է կիրառվել դատավորի օրինական պարտադրություն չկատարելու դեպքում կամ այլ ֆակտորներ կատարելու դեպքում, որը անարգալից վերաբերում է դատարանի նկատմամբ։ Նախագծով ինչ առաջադրվում։ Նախագծում նշվում է դատարանի ուղղակի կարգադրություն չկատարելու դեպքում չի նշվում օրինական։ Եվ երկրորդը դատական կարգը խախտելու դեպքում չի նշվում, որը արտահայտել անարգալից վերաբերմունքով։ Եվ առավել աբսուրդային ո՞ն է, դատական նիստերի դահլիճում կամ դատարանի շենքում այնպիսի վարտադիր դրսևորելը, որը կարող է վիրավորական լինի դատարանի կամ դատավորի նկատմամբ։ Ես մի օրինակ բերեմ։ Դատական նիստերի տասնում եւ դուք ինձանից հարցազրույց եք վերցնում դատական նիստերի շենքում։ Այդ դատական որ դահլիճում այս շենքում։ Եվ ես ասում եմ, որ դատավորի նման վարտադիրը աբսուրդ է։ Վարկաբեկ է չէ դատավորի։ Դրա համար դատավորը կարող է հիմնականում դատական սանկցիա կիրառել։ Ընդհանրապես որևէ երաշխիք, որ դա պետք է այս ընդհանրապես անցնի նոր վերահսկի սանկցիայի, գույություն չունի։ Սա կամայական օգտագործման լծակներ են։ Եվ երբ որ հարց հնչես, թե ի՞նչ է նպատակը, հիմնավորումների մեջ նպատակը չկա, բայց նպատակը կոնկրետ ինձ համար ակնհայտ է՝ վերահսկողության տակ վերցնել պաշտպանական համայնքը։ Ոչնչոդել անկախությանը, որովհետև այսօր ճիշտ է շատ կայացած համայնքը հենց պաշտպանական համայնքն է, որը հավաքշիր է դատարանի պետությանը մեղադրողի։ Ինչը փաստորեն մեր պետության դուրս չի գալիս։ Մեր պետության համար պետք է համայնք, որը վերահսկելի լինի։ Եվ այն մասին է խոսում նաև եվրոպական դատարանը, մոնակ Հայաստանի պարտված ֆորսերի քանակը։ Դա նույնպես պաշտպանության անկախության պաշտպանության պայքարի արդյունքն է։ Թող որևէ պետություն, օրինակի համար, որևէ բարեփոխում կատարելիս, երբ ասում են բարեփոխում են կատարում Եվրոպայի ճշմարտ կամ Եվրոպայի օրդորով, թող չասի, որ դա իր շնորհքն է։ Դա հենց պաշտպանության շնորհքն է, որը հասան նրան, որպես եվրոպական դատերում հստակամ գործել պարտվի պետությունը։ Եվ այս բոլոր խնդիրները հանգեցել են նրան, որպեսզի խնդրի լուծելու փոխարեն արդարադրությունը կայացնելու փոխարեն նրանք գտնում են, որ ավելի լավ պաշտպանական համայնք լինի վերահսկելի։ Իսկ երաշխիքներ գոյություն չունեն, որ դա կամայական չի լինի։ Այս խոսքն են լրացնում, խոսքի ազատություն։ Օրինակ ես այսպեսի ասում եմ, դատական կարգը խանգարելը։ Չի ասում, որ օրինական կարգադրությունը, ասում եմ կարգադրություն չկա, դատական կարգը խանգարելը։ Օրինակի համար, ըստ դատական կարգի պետք է թույլտվություն վերցնենք խոսելու համար։ Բայց հնարավոր իրավիճակներ եւ այդ թույլտվությունը անհրաժեշտ։ Օրինակ ես առարգում եմ դատանախագահի կամ դատախազի գործողությունների դեմ։ Ծիծաղելի չէ, եթե ես ելնեմ ասեմ, հարգելի դատարան, թույլ կտա առարգել։ Բնականաբար հաստատության պետք է առարգեմ, չէ՞ ինձ իմ առաքելությունը դա է, որ առարգեմ, բայց ըստ օրենքի տարածի մեկնաբանման կարող է այդ պարագայում ինքին սանկցիա ընդունել։ Այսինքն փաստաբան դատավոր այդ հարաբերությունները փորձում են, այսպես ասած, լարված պահել, հա, որ փաստաբանը չկարողանա ինքնուրույն, հա, դատավորից կախված լինի։ Միանշանակ փորձում են դարձնել վերահսկելի սուբյեկտի փաստաբանին, այսինքն փաստաբանը դատական իստեի դարուժում պետք է կային լինի կապակատար, վախենա, որպեսզի հնարավոր անօրինականությունների եւ այլն այդտեղ ռեալ պայքար չմեղվի, չմեղվի։ Սա է տողատակը, ես միանշանակ սա եմ գտնում։ Հակառակ դեպքում գործող կարգավորումները շատ նորմալ են։ Ըստ ցեզ ի՞նչն է մղել նման նախագիծ մշակելու մի քանի աղմկոտ քաղաքական դատավարությունները։ Հնարավոր է դրանք են ունեն իրենց նշանակությունը եւ ապագայում հնարավոր վարկակից, որը կարող է դուրս գալ պետական վերահսկողությունից կանխելու համար, հենց իրականացնում են այս փոփոխությունները։ Միանշանակ երկրորդ կարծիք ունել չի կարող։ Սա ուղված է պաշտպանության անկախության դեմ։ Այսինքն ստացվում է, հա, ում շահերը ներկայացնելու է, կստեղության այլևս ձեր կարիքը չի ունենա։ Ում շահերը մենք ներկայացնելու ենք, մենք ստիպված ենք լինելու կամ չներկայացնելու, թողնել պաշտպանությունը հեռանալ կամ ներկայացնելու դեպքում վախենալ ֆինանսական հնարավոր կորուստներից եւ կաշկանդվել դատարաններում։ Ռեալ պայքար չմեղել։ Ինչ է պատկասում, օրինակ տեսականորեն կարող է դու դատական նիստին տասնում պաշտպանը միջև 1 միլիոն դրամ տուգանվի։ 10 անգամ խախտում կադրի, 10 անգամ էլ տուգանվի։ Իշխան եմ ուզում ես պայքարը լինի, կարող է հասնի մի իրավիճակ եւ ֆինանսական միջոցները դեի չլինի քեզ պայքարելու համար։ Ես այս օրինագիծը կհամարեի խայդարարություն։ Իսկ դուք գիտեք օրինագծի հեղինակներ ովքեր են։ Նախագծի հեղինակներ, նախագծի հեղինակները կառավարությունն են, ազգային ժողովի կայքեջում կրված է կառավարություն, հեղինակ Դավիթ Հարությունյան։ Հստակ է շատ ճիշտ է, որ առնչվելու է քրեական գործերով զբաղվող աստաբանների շատ ավելի ոչ թե քաղաքացիական մեր դարձնի նման չէ։